տարը քո երեխուն չի իր տալիս, է, բերում նրան է իր տալիս։ Բա ուր աղջիկդ։ Ստեղը։ Դու սիրում ես նրան։ Բնականաբար սիրում եմ։ Ինքը մեր ընտանիքի անդամն է, մենք միասին ենք մեծացել։ Դու սիրում ես նրան, ու դու հասկացար ես ինչ նկատի ունեի, ինչ չխափես։ Ոչ բեկնա քեզ համար, ոչ դու ես բեկի համար։ Հասկացար, կարծում եմ։ Համացել է և քեզ հիշատակ, միայն այդ կուլոնն է թողի։ Լավ էլի, մի արեք սենց բաներ, ոնց որ հնդկական կինո լինի։ Հնդկական կինո չէ, ցածրորակ հնդկական կինո։ Սուս մնա, չգործ։ Ես քո ասած այդ այլանդակության իմն եմ, ում ամուսնու քո տական կախպերը սպանել եմ։ Ինչ։ Փողոցնա քո տունը, գնա կոտորվի, սոված մնա, որ մեր գինն իմանաս, ու այլևս այստեղ էլ չգաս, ուտո ուրացող։ Երեխուս ուր հանեց եմ գիշերը, գնա հետ վեր։ Ես քեզ նման անթասիպ չեմ, թող ռատը քաշի։ Առանց ասելու, Անհասցե ծնվածները, երկու շաբթի օրը, Armenia TV-ի եթերում։